глазах, тази селката вага майси, тази навец. Ժողովուրդը զբաղված է առևտրով, մարդիկ էլի քիչ են. Աշխարհը տիեզեր կթռնի, մենք պեշկի ուժող դիզայնով ենք զբաղված։ Չնայած մեր պեշկերին, որ լավ շարժ իշկապես իրանք է կթռնի։ Մեդել կլասիկ կռիվ էր։ Ամի, հրը մայս սուստի գանգար, նեղը կես տեղ կանա։ Սարկոր, հա։ Սարկոր, հա։
jela bagar paçayı. Bu ne ne? Yoğurt ne? Շատ ափսոս է կամերան չի գրնա հոդերը հաղորդ տեսենք օրինակ ցեգի խնձորի կանաչի խառը հոդերը այդ շատ հետաքրքիր բուրմունք է զատո խաղողը 100 դրամով տաժիկա մինչև 350 դրամ Banane işkane. Banane kam ise. Hazar tuz bagas, hazar hazar. Bak kirasını kez Banane hazar teram. Xağoğu, xağoğu pes abrank. 350 ter. Et zibil et kanaj et. Gözalı mişk. Kopeknerov. Çıka arnağa çıka. Aha, te banane sevtsaz. 700 ter. Zato xavoga 350 tərəm. Voxpanas kes. Ay jığurt. Çıqas tə əsor dollari kursu inşkan e? 39.2. Այստեղ առաջ ծառներ էին, հիմա մեռադամ կդրեն նորից դուքյան են դրել։ Մոմենտը մստեղ հավակել էին, չէին թողնի, մեր կեղ են պան ծախըր, մոմենտի անորի ջաղովորդը կամացից ինչ են է, ինչ են է, Չկա մարդ չկա քաղաքը քանի հոգիներին բազարը Ես էլ Կիրովը էլի քանդած Ես փոս եղավ երկու 3 տարի էսպես փորինը թողին Նայես ով բդի բան շիներ էսպես նայ չթողին շինելու Zaten mi adam naik? Eurotent adam na pujaran. Esel araştır zıkaran et. Şeske. Ne geldi mi fanot et? Yeli rozi. Şat xorustan şagan. Այգու մեջ բուտկեքը հետեն շատ են անգը ծառների տեղը բուտկեք
Մի խոսքով ինչ ասեմ, ժողովուրդ ջան, կարուն է։ Հաղթանակի պողոտա 42 Սպես էր, մեր քաղաքն է սար։